Վահե Գրիգորյանը ընտրվեց սահմանադրական դատարանի դատավոր, նրա թեկնածությանը կողմ է քվեարկել 99-22 պատգամավոր։ Վերաքննիչ քրեական դատարանում ընթանում է Քոչարյանի և մյուսների գործով բողոքի քննությունը, երկրորդ նախագահը դատական նիստի ներկա չէ։ Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանն ազատվել է Վիրահայոց թեմի առաջնորդի պաշտոնից, թեմը կղեկավարի Կիրակոս Վարդապետ Դավթյանը։ Հայաստանի հավաքականի ավագի պսակադրության արարողությունը Սուրբ Ղազար կղզու Մխիթարյան միաբանությունում, Հենրիխ Մխիթարյանի ընտրյալը գործարար Միքայել Վարդանյանի դուստրն է։ Ինչու է Գագիկ Ծառուկյանը պատրել քննչական կոմիտեի ծանուցագիրը և ով է նրա փոխարեն ներկայացել հարցաքննության, Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավարը պարզաբանումներ է տվել։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախկին նախագահ Սասուն Միքայելյանի վարչության անդամ չընտրվելու փաստը շարունակում է քննարկվել խորհրդարանում։ Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը պատճառը ներկուսակցական պասիվությունն է համարում։ Որպես պետությանը փոխհատուցում Անվել Գրիգորյանը կնվիրաբերի ակնալիճի գովաբուծարանը, պետական գույքի կառավարման կոմիտեն դիմել է դատախազություն։ Բարև ձեզ, Շանթ հեռուստաընկերության եթերում Հորիզոնն է։ Վահե Գրիգորյանը ընտրվել է սահմանադրական դատարանի անդամ։ Ազգային ժողովը նրան ընտրել է 99 կողմ 22 դեմ ձայների հարաբերակցությամբ։ Հիշեցնեմ, որ Վահե Գրիգորյանի թեկնածությունը նախագահ Արմեն Սարգսյանն առաջադրել է 2 անգամ։ Ես նախընտրել եմ ընտրվել 6-րդ գումարման ազգային ժողովի կողմից, որովհետև որևէ քաղաքական ուժ այդ պահին, այդ ընտրության պահին չուներ մեծամասնություն ազգային ժողովում, բայց բնականաբար ընտրված լինել դեմոկրատական ընտրություններով ձևավորված ազգային ժողովի կողմից և լինել Հայաստանի առաջին դատավորը դեմոկրատական ընտրություններով ձևավորված ազգային ժողովի կողմից ընտրված մի քանի աստիճան շատ ավելի բարձր պատիվա ցանկացած դատավորի և մի քանի աստիճան շատ ավելի բարձր պատասխանատվությունա ցանկացած սահմանադրական դատավորի համար։ Եթե չեմ սխալվում, ետում կան գործեր, որոնց իրավաբանն է, հաստատվում է։ Այո։ Այո։ Բազմաթիվ գործերով, ես մոտ 80 գործերով մասնակցում եմ ետ վարույթներին։ Ես դրանց մի զգալի մասից արդեն դուրս եմ եկել վերջին օրերի ընթացքում, այնպես նախնական նամակներն ուղարկել եմ դատարանի տեղեկացնելով։ Ես խնդրել եմ ազգային ժողովի նախագահին, որպեսզի հետաձգի իմ երթման արարողությունը, որպեսզի ինչև իմ երթման արարողությունը ես հասցնեմ դատարաններին, ոչ միայն Միեդին, այլ նաև Հայաստանի ներպետական դատարաններին և նաև միջազգային քրեական դատարանին հաղագայեմ տեղեկացնեմ իրենց ցուցակներից դուրս գալու մասին, որովհետև այդպես դատավոր իրավունք չունեն։ Ազգային ժողովի նախագահը, որ հայտարարեց օրվա մասին իրենք լրացուցիչ կայտը, հենց այդ իմ խնդրանքով է եղել, որովհետև ես այս ժամանակահատվածում պիտի հասցնեմ դատարաններին տեղեկացնել բոլոր գործերից հրաժարվելու մասին։ Ուրիշ իրավաբաններ են վերցնելու այդ գործերը, իրենց այդ նախնական պայմանավորվածությունները կան, դրանք նախնական էին, որովհետև մինչև չլիներ պաշտոնական արդյունքը, բան ինչու։ Այո։ Ես արդեն դիմել եմ դատարանին, որպեսզի դադարեցվի իմ մասնակցությունը և այլ ներկայացուցիչներ են ներգրավելու մոտ օրերս։ Ինչ քվեարկությունը ելույթներ են ունեցել պատգամավորները, իսկ Վահե Գրիգորյանը հանդես է եկել եզրափակիչ խոսքով։ Լուսավոր Հայաստան խմբակցության անդամ Տարոն Սիմոնյանը նույն թեկնածուին երկրորդ անգամ սահմանադրական դատարանի դատավորի առաջադրելը համարել է վիճահարույց։ Դատավորներից կարող է լինել այն, որ նա իրականացնում է նաև ներկայացուցչական և վարչական որոշ գործառույթներ և մի աննշան չափով ընդամենը դատավարական տարբեր գործառույթներ։ Անգամ եթե պարոն Գրիգորյանի տեղում նստած լիներ իմ հարազատ եղբայրը, ես նրան կասեի, որ դու իմ եղբայրն ես, պարոն Գրիգորյանն էլ իմ ընկերների ընկերն է, բայց ճշմարտությունը առավել է։ Եվ եթե մենք ուզում ենք իրավական պետություն կառուցել, դա միայն գաղափար չէ։ Ես անձամբ ձեզնից շատերին խորհուրդ եմ տվել ընտրել այլ ճանապարհ, սպասել 1 տարի, կա համապատասխան հնարավորություն նաև եկող տարի սահմանադրական դատարանի անդամ ներկայացնելու առանց օրենքի դրույթների ակնհայտ խախտմամբ, բայց այս ճանապարհը ևս դուք չընտրեցիք։ Էլ ինչպես ձեզ օգնեմ։ Բոլոր տարբերակներից ընտրել եք վատագույնը, և ինչքան էլ որ ես հարգեմ պարոն Գրիգորյանի մասնագիտական գիտելիքները, նրա անձը,
Նրա այս անցած ճանապարհը ես եւ իմ գործընկերներից շատերը չեն կարող անտեսել օրենքի պահանջը։ Ես էլ եմ ընտրում վաղը, իմ գործընկերներն էլ են ընտրում վաղը։ Այդ վաղվա լուսավոր ապագան եւ այդ վաղվա իրավական պետությունը, բայց պետք է անցնի բացառապես օրենքով սահմանված կարգով։ Ինձ մոտ տպավորությունը, որ եթե այսօր պարոն Պետրոսյանը ելույթ չունենար, ապա ելույթների կեսը կկրճատվեր եւ շատ ցենց ինչ-որ դանդաղ ելույթներ կստացվեին։ Ես շատ ուրախ եմ, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր պարոն Պետրոսյանը թափ տվեց այսօրվա հանգիստ եւ հանդարտ քննարկումները եւ լավ իմաստով, իհարկե լավ իմաստով, եւ բարձրաձայնեց այն հարցերը, որոնք բարձրաձայնվում էին կներեք հանրության կողմից, եւ բացատրել դա տեղեկատվական, չգիտեմ, պատերազմներով, տեղեկատվական, չգիտեմ, հնարքներով, որ տեսեք, պարոն Գրիգորյանի հանդեպ տեղեկատվական արշավ է սկսվել, սխալ է։ Գոյություն ունեն հարցեր, եւ այդ հարցերը այսօր պարոն Պետրոսյանը բարձրաձայնել է։ Օրենքը հստակ ֆիքսում է այն դեպքերը, երբ որ նույն մարդը չի կարող երրորդ, երկրորդ կամ որևիցե այլ անգամ ներկայացվել կամ հավակնել պաշտոնին եւ մեկնաբանություններ տալ եւ օրենքը ծռմռել այնպես, ինչպես որ պետք է քաղաքական նպատակահարմարությունից ելնելով եւ դա այս ամբյոնից հնչեցնել, մշտապես կարելի է։ Բա ո՞ւմ տեխնացում պետք կլիներ։ Մենք վստահության քվե ենք ստացել, որը պատասխանատվություն է նաեւ։ Այսինքն այդ պատասխանատվությունը մենք վերցնում ենք նախ եւ առաջ մեր վրա։ Եթե մենք տրվենք լեգալիստական մեկնաբանություններին, այս նորմը մենք հետ ձևել պիտի ասենք, հա օրենքում գրած է, նոր տեխնացում, նորն առասարակ, նորն է նորը, ինչի հինը, նոր չի, չգիտեմ, նոր ասելով մենք նկատի ունենք ընդհանրապես նույնահապետից էս կողմ, չգիտեմ, ո՞ր ժամանակահատվածից էս կողմ, այսպես կիսասի լոգիստական մտավարժանքների մեջ ընկնելով մշտապես այսպիսի քննարկման առարկա ենք դարձնելով։ Իսկ ինչն է խնդիրը, երբ որ մենք մեկնաբանում ենք նոր տեխնացուն այնպես, ինչպես մեզ փորձում են ներկայացնել, եւ ինչպես 4-5 ամիս ամբողջ տեղեկատվական եթերը բարիսպուն իմաստով լցոնվել է այսպես կոչված իրավաբանական կարծիքներով։ Բայց իմաստը որն է, 5.5 ամիս խոսել մի տեսության վերաբերյալ, զարգացնել, լուրացնել, 5.5 րոպեում աղբ դարձնել դա, այսինքն ինչ է սա։ Հիմա ես վերացավ գնաց այս ամենը արդեն։ Վերջ չէ, նոր տեխնացու, հին տեխնացու չկա։ Չես հասկանում եմ, որ կա հետագայում շահարկումների ձևով փորձը կատարվելու նաև այս խնդիրը բերել, դարձնել այլ վիճարկումների առարկա։ Բայց շատ նորմալ է։ Առաջին ես եմ շահագրգռված, որ դա լինի։ Դա պիտի դառնա քննության առարկա եւ դրա վերաբերյալ վերջնական կարծիք պիտի լինի։ Պարոն Պետրոսյանը այնքան անգամ ակնկալել, որ ինքը դեմ է իմ տեխնացությանը, որ իմ ու տպավորություն կա, որ ինքը ինչ-որ իմաստով կողմ է, բայց ուզում է իրան համոզի, որ ինչ-որ բանով դեմ լինի, որտեղ նախորդ անգամ ու հարցազրույց էր տվել, շատ հստակ արտահայտվել է, որ դեմ է իմ տեխնացությանը։ Տեխնացությանը դեմ է այն պատճառով, որովհետև ես ասել եմ, որ դատախազությունը գործադիր իշխանության մաս է, հետո երևի ինչ-որ ուսումնասիրություն կատարել, բարձելա, որ իրականում դա դեմ լինելու բավարար հիմք չի, հիմա նորից դեմ լինելու հիմքերա վերել։ Բայց ես համոզված եմ, որ նա պիտի դեմ քվիարկի ինձ, եւ դա իր իրավունք չի, դա իր արդեն իր պարտականությունն է։ Ես դա արդեն չեմ պատկերացնում, ինքը ո՞նց է ինձ կողմ քվիարկելու ի վերջո, ես պիտի բացատրություն ունենամ։ Այս ամենից հետո վերակնիշ քրեական դատարանում այսօր շարունակվել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների գործով դատավարությունը։ Քոչարյանը դատական նիստին ներկա չի եղել։ Նրա պաշտպան Հայկ Ալումյանը պարզաբանել է, որ իր պաշտպանյալը նախընտրել է չներկայանալ, քանի որ մեղադրյալների ներկայությունը նման միջնորդության քննարկման ժամանակ պարտադիր չէ։ Միջնորդությունը վերաբերում էր դատավոր Արմեն Դանիելյանի ինքնաբացարկին, որը ներկայացրել էր դժողների իրավահաջորդների ներկայացուցիչ Սեդա Սաֆարյանը։ Դատավորը մերժել է թե այս, թե Քոչարյանի պաշտպանների միջնորդությունը, որից հետո վիճաբանությունը տեղի ունեցել։ Դատական նիստը կշարունակվի վաղը։ Բաղացեք ձեր տեղը, ոչ չեմ թույլ տալիս, հիմա ապագայում հնարավորություն կտամ, դուք հայտարարությամբ հանդես կգաք, հիմա հայտարարությունների փուլջին եւ նաեւ դիտակի ունեցեք, իմեծ զուգահեռ չփոսեք, սպասեք։ Ուրեմն դատական նիստը ղեկավարում է նախագահ դատավորը, երբ որ ձեր թույլ կտա, այն ժամանակ էլ կխոսեք։ Խնդրում եմ բարի եղեք, հարգեք կարգը դատական նիստում, որը բոլորի համար է։ Խնդրում եմ ձեզ, նստեք հիմա հայտարարությունների եւ հարցեր ուղղելու փուլ չէ, երբ որ
որ կգա նման անհրաժեշտություն, դատարանը կզգա, որ ձեզ պետք է նման հնարավորություն ընձեռնի, բոլոր դեպքերում այդ հնարավորությունը դուք ունենաք։ Հարգելի Պողոսյան, զբաղեցրեք ձեր տեղը։ Զբաղեցրեք ձեր տեղը, արդեն իսկ դատարանը հնարավորինս պարզաբանեց, բավարարվեք դրանով, շնորհակալություն, նստեք։ Պարոն Պողոսյան, դուք արդեն դատարանի խանգարում եք, դուք արդեն դատարանի խանգարում եք, դուք արդեն դատարանի խանգարում եք իր բնականոն գործունեությունը ծավալելու առումով։ Ստիպված եմ ձեզ այդ առումով, հնարավոր է, որ նաև ձեր նկատմամբ քննարկվի սանկցիա կիրառելու հարցը, եւ որպեսզի դուք կարողանաք ձեր իրավունքները լիարժեք իրացնել, ձեզ մեկ անգամ եւս հորդորում եմ, զբաղեցրեք ձեր տեղը, թույլ տվեք դատարանը աշխատի, եթե ոչ, հիմա ես ձեզ հնարավորություն կտամ, որպեսզի այդ առնչությամբ դուք արտահայտվեք։ Դատական նիստից դուրս շենքի մոտ հավաքված Ռոբերտ Քոչայանի կողմնակիցների եւ ընդդիմախոսների միջև եւս բախում է տեղի ունեցել, այս պահին նույնպես լարված իրավիճակ է։ Մայրաթորից հայտնում են, որ Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը ազատվել է Վիրահայոց թեմի առաջնորդի պաշտոնից և կվերադառնա Մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Դիմումը ներկայացրել էր Վազգեն Սրբազանը։ Կաթողիկոսի մեկ այլ տնօրինությամբ Կիրակոս Վարդապետ Դավթյանը ազատվելով Գեղարքունիաց թեմի առաջնորդական տեղապահի պաշտոնից նշանակվել է Վիրահայոց թեմում որպես առաջնորդական տեղապահ։ Այսօր տեղի է ունեցել Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի տարեկան ժողովը, որին մասնակցել են նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը և նախագահ Արմեն Սարգսյանը։ Վարչապետը մի քանի դիտարկում է արել հիմնադրամի գործունեության և հետագա ռազմավարության վերաբերյալ։ Ըստ Փաշինյանի, նոր ժամանակներում հիմնադրամի փիլիսոփայությունը պետք է ոչ թե գումարը լինի, այլ ներգրավվածությունը։ Համահայկական բյուջեի գաղափարը, կարծում եմ, շատ գրավիչ է, և մենք պետք է շատ ավելի մեծ խնդիրներ դնենք մեր առաջ, և օրինակ Հայաստան համահայկական հիմնադրամի բյուջեն իմ կարծիքով պետք է երկարաժամկետ կտրվածքով ինք համեմատելի դառնա Հայաստանի պետական բյուջեի հետ, որպեսզի մեր ազգային և պետական ամբիցիաները մենք կարողանանք սպասարկել կոնկրետ, որովհետև մենք ունենք ներուժ, մենք ունենք երազանքներ, մենք ունենք ցանկություններ, բայց չունենք այդ երազանքները և ցանկությունները կյանքի կոչելու գործիք, և հետևաբար համահայկական բյուջեի տրամաբանությունը ես կառաջարկեի, որ որևէ ձևով քննարկվեր, սա իհարկե մի օրվա խնդիր չի լուծելու։ Հաջորդը, որը նույն տրամաբանության մեջ է, տեսեք, մենք ամեն տարի խոսում ենք հավաքագրումների մասին, ես կարող եմ երաշխավորել, որ այս համակարգով հավաքագրումները անընդհատ են նվազելու։ Տեսեք, մենք կարող ենք այստեղ վերցնել թվեր, որտեղ ասենք համեմատաբար ավելի շատ են հավաքվել գումարներ։ Եկեք բացենք քարտեզը այդ հավաքագրումների և կտեսնենք, որ ունենք դեպքեր, երբ որ մի հոգի, մի գործարարը նվիրաբերել է ընդհանուրի 50%-ը։ Լավ է սա, թե վատ։ Իհարկե շատ լավ է, և մենք շատ շնորհակալ պիտի լինենք այդ մարդկանց նվիրատվությունների համար, բայց ահա այս քարտեզ, այս կառուցվածք այդ նվիրատուներին էլ է, այսպես ասած, չասեմ հիասթափեցնում, բայց մտահոգում, որտեղ մարդիկ ասում են, ինչի ես մենակ 5 միլիոն դոլար կարող եմ տալ կամ 7 միլիոն, ամբողջ մնացած հայությունը եւս այդքան կամ դրանից քիչ, այսինքն այս դիսբալանսները եւ ներգրավվածությունը մեր քաղաքականությունը այստեղ ապահովում է անընդհատ, ոչ թե ներգրավվածություն, այլ ընդհակառակը ավելի ու ավելի քիչ շրջանակ է այս թեմայի մեջ ներգրավում, և սա նույնպես կարևոր խնդիր է։ Եվ հաջորդ խնդիրը, որի մասին խոսել ենք վերջին մեկ տարվա ընթացքում, բարեգործության նոր ընկալման մասին։ Եթե մենք մարդկանց, պարոն Արշամյան իր խոսքի մեջ օրինակ նշեց, այդպիսի օրինակները բազմաթիվ են, եթե մենք մարդկանց օշտում ենք նյութով, բայց չենք օշտում հմտություններով, մենք ոչինչով այդ մարդուն չենք օգնում, ընդհակառակը նրա պրոբլեմները տրանսֆորմացնում ենք մի կարգի պրոբլեմը մեկ այլ կարգի պրոբլեմով, որտեղ եթե աշխատանքի խրախուսումը, հմտության օշտումը և կրթության խրախուսումը չի մտնում նաև այս ընդհանուր ծրագրերի մեջ կարևոր կոմպոնենտ
չի կազմում, մենք ըստ էության երբեմն չենք կարողանում հարցերը լուծել անհրաժեշտ մակարդակի վրա, այնպես որ բովանդակությունը բոլոր դեպքերում կարծում եմ պետք է լինի առաջնային։ Շնորհակալ եմ։ Համացանցը ողողված է Հենրիխ Մխիթարյանի եւ գործարար Միքայել Վարդանյանի դստեր Բեթի Վարդանյանի հարսանեկան լուսանկարներով։ Արարողությունից բացառիկ լուսանկարները հրապարակել Daily Mail-ը։ Պսակադրությունը տեղի է ունեցել Իտալիայում Մխիթարյան միաբանության Սուրբ Ղազար կղզում։ Հենրիխ Մխիթարյանն արդեն պաշտոնապես լքեց ցանկալի փեսացուների շարքը։ Սովորաբար այսպես են ասում հայտիների ամուսնությունից հետո։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականի ավակ եւ Լոնդոնի Արսենալի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանի ընտրյալը Բեթի Վարդանյանն է։ Նրա մասին համացանցում այնքան էլ շատ ինֆորմացիա չկա։ Միայն հայտնի է, որ գործարար Միքայել Վարդանյանի դուստրն է, ավարտել է Հայաստանի Ամերիկյան համալսարանի բիզնես ֆակուլտետը։ Սուրբ Ղազար կղզում պսակադրության արարողությունից հետո Հենրիխը սոցիալական ցանցերի իրաջում լուսանկար է հրապարակել եւ կից ռոմանտիկ գրառում է կատարել։ Ամուսնացիր ինձ հետ եւ մնա ինձ հետ հավերժ։ Այնուհետև հարսանեկան այլ լուսանկարներ եւ մանրամասներ տարածվեցին համացանցում։ Չուշացավ նաեւ բրիտանական հայտնի Daily Mail եւ The Sun պարբերականների անդրադարձը։ Նրանց լուսանկարիչները նորապսակներին որսացել էին Վենետիկում նավակով զբոսնելիս։ Հարսանեկան արարողությանը երգել են լեգենդար Ալբանոն եւ Ռոմինա Փաուերը։ Հենրիխն ու Բեթին պարել են Ֆելիսիտա երգի հնչյունների ներքո, նաեւ ձայնակցել Ալբանոյին Վոլարը երգի ժամանակ։ Հատկանշական է, որ վերջին մեկ շաբաթը Արսենալի ֆուտբոլիստների համար կարծես հարսանեկան արարողությունների կազմակերպման եւ անցկացման արձակուրդ լիներ։ Օրեր առաջ տեղի էին ունեցել նաև Արսենալի կիսապաշտպան Մեսուտ Օզիլի ու պաշտպան Սեատ Կոլաշինացի հարսանեկան արարողությունները։ Լիլիթ Խաչատրյան, Հորիզոն։ Այժմ ցանոթացեք, թե քիչ անց ինչ ենք ներկայացնելու Շանթ Նյուզի եթերում։ Ինչու է Գագիկ Ծառուկյանը պատրել քննչական կոմիտեի ցանուցագիրը եւ ով է նրա փոխարեն ներկայացել հարցաքննության։ Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավարը պարզաբանումներ է տվել։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախկին նախագահ Սասուն Միքայելյանի վարչության անդամ չընտրվելու փաստը շարունակում է քննարկվել խորհրդարանում։ Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը պատճառը ներկուսակցական պասիվությունն է համարում։ Որպես պետությանը փոխհատուցում Անվել Գրիգորյանը կնվիրաբերի ակնալիճի կողբաբուծարանը, պետական գույքի կառավարման կոմիտեն դիմել է դատախազություն։ Նշված թեմաներին կանդրադառնանք Շանթ Նյուզի եթերում, իսկ Շանթի եթերում լրատվությունն այժմ այսքանն է։